Օգոստոսի 18-ին ժամը 7:20-ին Երևան քաղաքի Մեծարենցի փողոցի 75 տան բնակչուհի Սեդա Սարուխանյանը տան հյուրասենյակում գլխի շրջանի վնասվածքով հայտնաբերել է որդու 1990 թվականին ծնված Վլադիմիր Կարապետյանի դիակը, ինչից հետո ահազանգել է ոստիկանության Երևան քաղաքի վարչություն։ Ժամեր անց սպանություն կատարելու կասկածանքով ոստիկանության Մալացիայի բաժին բերմանը ենթարկվել Վլադիմիր Կարապետյանի եղբայրը 1978 թվականին ծնված Կարապետ Կարապետյանը, նշանակվել դատապաշտպանական փորձաքննություն, կատարվում է նախաքննություն։ Ոստիկանության Նոր-Նորքի բաժնի կողմից, որպես անհայտ կորած որոնվում են 1991 թվականին ծնված Արմինե Հարությունյանը եւ նրա որդին երեկամյա Ալեն Մարկարյանը, ովքեր օգոստոսի 15-ին տնից դուրս են եկել եւ չեն վերադարձել։ Ովքեր որևէ տեղեկություն ունեն Արմինե Հարությունյանի եւ Ալեն Մարկարյանի գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել Ոստիկանության Նոր-Նորքի բաժին։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի օգոստոսի 17-ից 18-ն ընկած ժամանակահատվածում հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 13 դեպքից բացահայտվել է 12-ը, բացահայտվել է գողության 14, խարդախության 6 և յուրացման 2 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 2 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 17 պատահար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 24-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Համաձայն տրանսպորտային միջոցները ոչ սթափ վիճակում վարելու, կանոնավոր ուղևորափոխադրումներ իրականացնող տրանսպորտային միջոցների կողմից ճանապարհային երթևեկության կանոնների խախտումները հայտնաբերելու ուղղությամբ հատուկ միջոցառումների անցկացման գրաֆիկի մարզերում օգոստոսի 10-ից 16-ը ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության 2-րդ սպայական գումարտակի ծառայողների կողմից իրականացված ուժեղացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք է տեղափոխվել 80 տրանսպորտային միջոց, որից 63-ի վարորդները մեքենան վարել են ոչ սթափ վիճակում, մեկի համարանիշերը եղել են փոխարինված, իսկ 16 վարորդի նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն է կազմվել ժամկետն անց ԱՊԱ պայմանագրով երթևեկելու և այլ խախտումների համար։ Օգոստոսի 18-ին մեր հայրենակիցները հերթական անգամ Skype-ի միջոցով իրենց հետաքրքրող հարցերն ուղեցին ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության պետի տեղակալ ոստիկանության փոխգնդապետ Մնացական Բիչախչյանին։ Զանգահարել է օտարերկրյա պետությունում գտնվող քաղաքացին և տեղեկացրել, որ ցանկանում է վերադառնալ Հայաստան մշտական բնակության, ծառայության անցնել ոստիկանությունում, սակայն չունի Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Նրան հետաքրքրում էր, թե քաղաքացիություն ստանալու համար օրենսդրությամբ ինչ ժամկետներ են սահմանված։ Քաղաքացուն պարզաբանվել է, որ եթե անձը օրենքի ուժով համարվում է Հայաստանի քաղաքացի, սակայն դեռ անձնագիր չի ստացել, օրինակ ծնվելու պահին ծնողները Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են և գործի լուծման համար լրացուցիչ հարցումներ կատարելու անհրաժեշտությունը բացակայում է, անձը նույնականացման քարտ կամ անձնագիր ստանում է 15-րդ աշխատանքային օրը, իսկ Հայաստանի քաղաքացիություն ստանալու դիմում ներկայացնելու դեպքում հարցը լուծվում է Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով 6-ամսյա ժամկետում, նախկինում սահմանված 1 տարվա փոխարեն։ Հայաստանից զանգահարած քաղաքացին տեղեկացրել է, որ իր երեխան ունի անձնագիր, ինքը փոխել է ծննդյան վկայականը նրա ազգանունը փոխելու հիմքով, սակայն 2 շաբաթից ավել է, ինչ չի կարողանում երեխայի համար ստանալ հանրային ծառայությունների համարանիշ։ Նրան պարզաբանվել է, որ եթե անչափահաս երեխան ունի Հայաստանի քաղաքացու անձնագիր, ապա նոր անհատական տվյալներով հանրային ծառայությունների համարանիշ ստանալու համար անհրաժեշտ է փոխանակել անձնագիրը։ Նշված դեպքում միայն փոխարինված ծննդյան վկայականի հիմքով հնարավոր չէ տրամադրել համարանիշը առանց նոր անձնագիր ստանալու։ Օտարերկրապետությունում գտնվող քաղաքացին հայտնել է, որ երեխայի անձնագրի ժամկետը լրանում է, ցանկանում են դիմել Մոսկվայում գտնվող հյուպատոսական ծառայություն, սակայն 2 ծնողները չեն կարող ներկայանալ։ Նրան պարզաբանվել է, որ ի տարբերություն Հայաստանում գործող ընթացակարգի, օտարերկրյա պետությունում երեխայի անձնագիր ստանալու համար 2 ծնողների ներկայությունը պարտադիր է։ Եթե մի ծնողը չի կարող ներկայանալ դիվանագիտական ծառայություն, պետք է ներկայացվի բացակա ծնողի գրավոր համաձայնությունը, որի վրա նրա ստորագրության իսկությունը պետք է վավերացված լինի նոտարական կարգով։ Հաջորդ ուղիղ կապը տեղի կունենա օգոստոսի 25-ին Երևանի ժամանակով ժամը 11-ից 13-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության Skype-ի հասցեն Armenian Polis. Հարցեր կարելի է ուղղել նաև press@polis.am, քարտուղարություն@polis.am էլեկտրոնային հասցեներին։